Քննող հանձնաժողով 91 թվականից 95 թվականը բերել է Իմ Քայլը խմբակցություն, Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը եւ դալիճում մեր ընդդիմախոսներն ասում են, բան 91 թվին, պարոն Գալջյան, դուք ծնված չեք եղել։ Ցեղասպանության ժամանակ էլ ծնված չենք եղել ոչ մեկս, եկեք ցեղասպանությունից չխոսանք։ Պատմությունը փաստացի ձեր համար գրվում է ձեր ծնվելու պահից, հա։ Ինչևէ, սա ասում ենք, ասում եք ինչի համար ինչ։ Սա մանկապարտեզներ հետ բերելու մասին չէ այս հանձնաժողովը։ Սա քաղաքական գնահատական է։ Եվ մենք տալիս ենք քաղաքական գնահատական, այո։ Եվ փաստացի դուք չեք տալիս քաղաքական գնահատական, ինչու, որովհետև քաղաքական գծերը տանում են կոնկրետ անձերի։ Սա փաստ է, սա այսօր այս դահլիճում արդեն իսկ ապացուցվեց։ Այն, ինչի մասին ստեղծվում է այս հանձնաժողովը, ես կարծում եմ, չկա մի բարոյական երևանցի, որը գոնե իր համար ասած չլինի, որ վայ, ինչի վաճառեցին, ինչի նվիրեցին, ինչի կորցրեցինք մանկապարտեզների շենքերը։ Եվ այն կառույցները, որոնք տարիներ շարունակ նվիրվել են, վաճառվել են, այդ կրթական, նախակրթական հաստատությունները պետք է սերունդներ կրթեին։ Դուք այսօր այս դահլիճում տենց կարողանում եք նույն մարդիկ այսօր այս դահլիճում, այլ դահլիճներում խոսում եք տարիներ շարունակ, խոսում եք ինչ-որ արժեքներից, խոսում եք ինչ-որ համակարգերից, բայց տարիներ շարունակ արժեզրկել եք դուք այդ համակարգերը։ Արժեզրկել եք մանկապարտեզները վաճառելով, որովհետև այդ նախադպրոցարաններում ուսուցում ստացող երեխաներն էին լինելու այս երկրի ապագան, որը դուք խեղաթյուրել եք տարիներ շարունակ։ Այսօր հերթեր են գոյացել, դուք այսօր ստեղից գոռում եք, ինչ որ ուրիշ բաներից եք խոսում։ Այո, այդ մանկապարտեզների մասին գնահատականները դուք լսելու եք, թե ոնց եք վաճառել շենքերը։ Հիմա նաև կան օրինակներ, օրինակ Մալաթիա վարչական շրջանում ես գիտեմ 3 մանկապարտեզ այ տենց օտարված, բայց նաև կան նախադեպեր երկու մանկապարտեզի մասին, եթե չեմ սխալվում, Սամվել Ալեքսանյանինն էին, որոնք վերադարձվել են համայնքին։ Այն մարդիկ, որոնք այսօր տարել են տենց պինդ-պինդ պետական շենքերը իրենց թևի տակ պահում են, ես իրենց խորհուրդ եմ տալիս ավելորդ ոչինչ չլինելու, պրոցեսների մեջ չմտնելու համար բարի գործ արեք և նախկիններին ձեզ նվիրած կոպեկներով կամ նույնիսկ նվիրած պետական հաստատությունները օրինակ վերցրեք և վերադարձրեք երևանցիներին։ Թե հանձնաժողովի նիստում, թե այս դահլիճում նաև մի մեկ-երկու ելույթ առաջ, այս վերջին ելույթում խոսվեց իրավապահ համակարգի մասին, որ իրավապահ համակարգը պետք է դրանով զբաղվի։ Այո, պետք է զբաղվի, բայց նաև ավագանին ձեր, ասում եք, ձեր իշխանության, ձեր իրավապահ համակարգը։ Ես գիտեմ, որ դուք սովոր եք, որ ձեր օրենսդիր, գործադիր, իրավական, դատական համակարգը շատ խառն է եղել։ Ես գիտեմ, որ ձեր համար այդ տարբերակն է։ Պարոն Գալջյանը հանձնաժողովի նիստում ասաց, որ իրավապահ համակարգը մերը չէ, Հայաստանի Հանրապետությանն է, ինչի հետ ես համաձայն չեմ այս պահին, որ Հայաստանի Հանրապետությանն է։ Ցավոք սրտի, այն քաղաքական ուժերը, որոնք այս դահլիճում, որոնք Երևանի փողոցներում, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, այլ համակարգերում դեռ գոյություն ունեն, դեռ խրխրում են, հա, իրենց վերջին շնչով, քանի նրանք կան, պետական համակարգը չպիտի լինի պետությանը։ Այո, պետք է լինի իշխանությանը, որ նմանների հախից երբեմն ինչ որ ձևով գա, որովհետև մենք տեսնում ենք շատ ու շատ դատական համակարգներ, տեսնում ենք շատ ու շատ մարդիկ, որոնք պետք է լինեն իրենց համապատասխան տեղերում, բայց ցավոք սրտի այնտեղ չեն։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։